Եթերում առաջին լրատվականն է։ Մեր Երևանը ցուցադրվել է Լոս Անջելեսում։ Խոսքը ֆիլմի մասին է, որը ներկայացնում է մեր քաղաքն իր կոլորիտով, բնակիչներով, մշակութային օջախներով ու հանգստի գողտրիկ անկյուններով։ Հայաստանից դուրս սա ֆիլմի առաջին ցուցադրությունն է, որն իրականացվել է Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ռեժիսոր Արսեն Ասլանյանը նշել է, որ ֆիլմը ստեղծելու գաղափարը հղացել է Նյու Յորքում իր նախորդ ֆիլմի ցուցադրության ժամանակ, երբ շատ ամերիկահայեր նրա հետ անկեղծացել են, որ իրականում լավ չգիտեն Երևանը։ Հենց նրանց համար մեր երկրի մայրաքաղաքը բացահայտելու նպատակն ունի ռեժիսորի նոր գործը։ Ֆիլմում օգտագործվել են Երևանի մասին գրված լավագույն երգերը։ Արսեն Ասլանյանը նշել է, որ մեծ դժվարությամբ է կարողացել ընտրել մի քանի երգ մայրաքաղաքի մասին գրված 150 երգերից։ Ռեժիսորն ընդգծում է նաև, որ 18 տարի է Երևանի մասին ոչ մի ֆիլմ չի նկարահանվել, այժմ ժամանակն է դրսում ապրող հայերին ու նաև օտարներին ներկայացնել մեր քաղաքն իբրև զբոսաշրջային հետաքրքիր ուղղություն։ Մեր Երևանը ֆիլմը Լոս Անջելեսից հետո կցուցադրվի նաև Ֆրանսիայում, Սան Ֆրանցիսկոյում և Բոստոնում։ Երևանը մտել է 15 լավագույն քաղաքների մեջ աշխարհի։ Միգուցե շատերի համար զարմանալի լինի, այդ զարմանալին եմ ես ներկայացրել, որ մարդիկ ուզենան գան այդ քաղաքը, այդ երկիրը։ Մարդ, որը գալու է ֆիլմը դիտելու, նա արդեն պատկերացում կունենա և թանգարանները, և ռեստորանները, հյուրանոցները, և ժողովուրդը, և սիրուն աղջիկ, և նորմալ տղեկ։ Ես վստահ եմ, որ ո՞ր եմ ես սփյուռքահայ, ես ֆիլմը նայելուց հետո անմիջապես մի առաջի բանը որ մտածի, կամ եթե եղել է Երևանում, նորից մի հետա, իսկ եթե նրանք ոչ չեն եղել Երևանում, ես կարծում եմ անպայման ես ամառը կամ այն ժամանակ, որ կարողանա, պիտի անպայման ետան և վստահ եմ, որ ես ֆիլմը իրենց շատ սիրում բարել ներկայացան, այն ինչ որ եթե չեն եղել, չեն գնացել, մենակ լսել են։ Հրաշալի ֆիլմ է, ուզում եմ շնորհակալություն ռեժիսորին և հատկապես օպերատորային աշխատանքի համար։ Ես գնահատեի ֆիլմը որպես հիվանդ, կարող սրտի դարման, այսպես։ Եվ խորհուրդ եմ տալիս բոլոր հայերին, միայն հատկապես այն հայերին, որոնց սրտի խորքում բույն է դրել հիասթափությունը, նեղմածությունը, դժգոհությունը և մնացածությունները, թող գան և դիտեն այս ֆիլմը։ Իմ կարծիքով յուրաքանչյուր հայը պարտադիր թող դիտի այս ֆիլմը, որովհետև բոլորը կքաղեն իրենը, այն ովքեր որ չեն եղել Հայաստան, Երևանում, նրանք կբացահայտեն Երևանը, իսկ նրանք ովքեր ծնվել են և մեծացել են, կվերապրեն այդ ջերմ զգացմունքները։